Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, գիտեմ, որ կորոնավիրուսի այս համաճարակի հետ կապված ունեք բազմաթիվ նեղվածություններ, դժվարություններ, դրա համար է, որ չեմ ասում, հույս ունեմ, որ լավ է, որովհետև գիտեմ, որ բազմաթիվ, բազմապիսի խնդիրներ և բարդություններ ունենք, սկսած սոցիալականից, վերջացրած տնտեսականով և հոգեբանականով, և ուզում եմ հույս ունեմ, որ լավատեսեք և լավատեսությունը չեք կորցնում և դուխը չեք կորցնում։ Եկել է ժամանակը, որ մենք խոսենք մեր հետագա անելիքների մասին, որովհետև գիտեք, որ արտակարգ դրության ժամկետը լրանում է 3-7 օրը, և մենք արդեն 2 օր կառավարությունում բարիտատան կառավարության ֆորմատով արտակարգ խորհրդակցություններ ենք արել, քննարկելու և որոշելու մեր հետագա անելիքները, բայց նախ թույլ տվեք անդրադառնալ այն վիճակագրությանը, որը ունենք կորոնավիրուսի հետ կապված, նախ համաշխարհային վիճակագրությունը, այս պայդրությամբ վարակակիրների թիվը հաստատված աշխարհում 1,705,766 է, մահացել է 103,230 մարդ, բուժվել է 378,444 մարդ, սա աշխարհի վիճակագրությունն է։ Այժմ նայենք Հայաստանի վիճակագրությունը, այս պահի դրությամբ մենք ունենք հաստատված 977 դեպք, որից կարող ենք արձանագրել, որ նախորդ օրը մենք ուրեմն նոր 30 դեպք ենք ունեցել, այսինքն 3-ից մինչև այս պահը, որովհետև հիմա on-line ռեժիմով է ցույց տալիս այն թիվ, որ հրապարակել ենք առավոտյան, գուցե թե իմ ասած թվի հետ որոշակի տարբերություն կունենա, և ըստ էության ևս 1-2 վիճակագրություն եմ ուզում ներկայացնել այս պահին մեր ակտիվ դեպքերը, այսինքն այն դեպքերը, երբ որ հիվանդները գտնվում են բուժ հիմնարկներում, մոտավորապես 750-ի կարգի է, և այս պայդրությամբ ցավոք սրտի ունենք 13 մահ, և ուզում եմ արձանագրել հետևյալը, որ մահացած քաղաքացիների տարիքը, միջին տարիքը 76.2 է, իսկ հիվանդների միջին տարիքը 42 տարեկան է, և այս վիճակագրությունը նույնպես մեզ հաստատում է այն տեղեկատվությունը, որ կորոնավիրուսը վտանգավոր է առանձնապես բարձր տարիքի մեր քաղաքացիների համար։ Այսքանը վիճակագրության մասին, ուղղակի կարճ, և հիմա ուզում եմ խոսել մեր հետագա անելիքների վերաբերյալ։ Մենք այսօր քննարկել ենք 3 և այսօր եկել ենք համոզման, որ անխուսափելի է, որ մենք պիտի արտակարգ դրությունը երկարացնենք, և 2-7 կամ 3-7 կառավարությունը կկայացնի որոշում, և այդ որոշումից հետո տեղի կունենա ազգային ժողովի հատուկ նիստ, որտեղ կքննարկվի նաև արտակարգ դրության հարցը, բայց մեր եզրակացությունը արդեն հասցեային է, որ մենք պետք է արտակարգ դրությունը երկարացնենք, որովհետև դա անհրաժեշտ է վարակի հետագա տարածումը կանխարգելելու համար։ Ընդ որում շատ կարևոր է արձանագրել, թե մենք ինչ նկատի ունենք վարակի հետագա տարածումը կանխարգելել ասելով, մեզ համար կարևոր է, որ այսինքն համաճարակը այնպես թե այնպես Հայաստանում և աշխարհում շարունակում է տարածվել, և մեր խնդիրն է այնպես անել, որ ունենանք միավոր ժամանակաշրջանում հիվանդացության հնարավորինս քիչ դեպքեր։ Նախորդ ժամանակաշրջանի համար մենք ըստ էության կարող ենք ասել, որ լուծել ենք մեր խնդիրը, որովհետև հիմա մեր օրվա հիվանդացությունը 30-ի շրջանակում է, ինչը այսօրվա պայմաններում բավականին գոհացուցիչ
տվյալ և գոհացուցիչ ցուցանիշ է։ Ինչ վերաբերում է արտակարգ դրության ռեժիմին, մենք իհարկե հասկանում ենք, որ շատ կարևոր է նաև, որ մենք հնարավորինս մեր տնտեսական կյանքը կարողանանք պահպանել, որովհետև մենք չենք կարող ամբողջությամբ փակվել, և այդ պատճառով մենք որոշել ենք, որ արտակարգ դրության նոր երկայացման պայմաններում, կամ ավելի ճիշտ 27 օրվանից մի շարք գործունեության տեսակներ կլինեն ամբողջությամբ թույլատրված, և մենք նաև որոշակի ծրագրով կմոտենանք նաև այլ ուրեմն գործունեության տեսակներ թույլատրելու հնարավորություններին, ամբողջությամբ թույլատրված կլինեն 27 օրվանից գյուղատնտեսություն, անտառային տնտեսություն, ձկնորսություն, ձկնաբուծություն, գործունեության տեսակները հանքարդյունաբերություն և բացահանքերի շահագործում, էլեկտրակայանություն, գազ, գոլորշի և լավորակ օդ ոլորտի գործունեությունը, ջրամատակարարում, թափոնների կառավարում և վերամշակում, կոյուղի փոխադրումներ և պահեստային տնտեսություն, ֆինանսական և ապահովագրական գործունեություն, պետական կառավարման և պարտադիր պաշտպանություն և պարտադիր սոցիալական ապահովության ոլորտը, առողջապահության և բնակության սոցիալական սպասարկում ոլորտը և օտարերկրյա կազմակերպությունների գործունեությունը։ Նաև որոշում ենք կայացրել, որ ապրիլի 13-ից ըստ էության ամբողջությամբ կթույլատրենք բացօթյա շինարարական գործունեության, բացօթյա շինարարական գործունեությունը, նաև ծխախոտային արտադրատեսակների արտադրությունը, իսկ ապրիլի 20-ից հետո ընկած ժամանակաշրջանում մենք նաև կբացենք հագուստի արտադրությունը, տեքստիլ ոլորտը կփորձենք բացել, տնտեսական խանութների գործունեությունը թույլ կտանք և գիտական հետազոտություններ և մշակում ոլորտը թույլ կտանք, հնարավորություն կտանք աշխատելու, և ամենառիսկային խումբը այստեղ մեր համար հագուստի արտադրություն, տեքստիլ ոլորտն է, որովհետև դուք գիտեք, որ մեր այսօրվա մեծ թվերը, որ մենք այսօր 900-ին մոտ հիվանդ ունենք, այդ պրոցեսի հիմնական տանող ուժը եղել է տեքստիլ արտադրությունը, բայց մենք հասկանում ենք նաև, որ մարդիկ պիտի աշխատեն, և առաջիկայում մենք ավելի մանրամասն խորհրդակցություններ և խորհրդատվություններ կանենք տեքստիլ ոլորտի մեր գործարանների հետ, որպեսզի կարողանանք նրանց ցույց տալ, թե մենք ինչ կանխարգելիչ խորհրդատվություն ունենք, որպեսզի նրանք հնարավորություն ունենանք արտադրությունը կազմակերպել հնարավորինս այս իրավիճակում, հնարավորինս անվտանգ։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, առաջիկա մեկ ամսվա ընթացքում մենք ունենք մեզ համար շատ կարևոր և նույնիսկ սրբազան նշանակություն ունեցող տոններ և հիշատակի օրեր, առաջիկա ապրիլի 24-ն է, և մայիսի առաջին 10-օրյակում մենք ունենք 2 տոն Արցախի Շուշի ազատագրման օրը և հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի օրը, և մեր եզրակացությունն այն է, որ այս միջոցառումները նույնպես պետք է սահմանափակվեն, ավելի ճիշտ քաղաքացիների մասնակցությունը որևէ միջոցառման պիտի սահմանափակվի, որովհետև ակնհայտ է, որ եթե մենք այդ միջոցառումները թույլ տանք սովորական ընթացակարգով, մենք կունենանք համաճարակի անվերահսկելի բռնկում։ Ապրիլի 24-ին տեղի կունենան միայն արարողակարգային միջոցառումներ, այսինքն այն պաշտոնյաները, ովքեր ունեն արարողակարգային անելիք, իրականացնեն այդ արարողակարգային անելիքը, նույնը վերաբերվում է նաև այս պահի պլանով վերաբերվում է նաև մայիսի 8-ին և 9-ին, բնականաբար մայիսի 1-ի հետ կապված էլ զանգվածային միջոցառումներ չեն լինի, և մենք այս միջոցներով պետք է կարողանանք իրականացնել հակահամաճարակային խնդիրներ։ Ես հույս ունեմ և խնդրում եմ, որպեսզի մեր հայրենակիցները ըմբռնումով մոտենան այս որոշումներին, որովհետև
այս որոշումները ելի մասում կայացվում են հանուն մարդու, հանուն քաղաքացու եւ ոչ թե ի հեճուկս նրա իրավունքների, սա շատ կարեւոր արձանագրում է։ Սիրելի հայրենակիցներ, այնուամենայնիվ ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է այնուամենայնիվ այն կարևորագույն գործոնը, որոնք պետք է էական նշանակություն ունենան կորոնավիրուսի հետագա կանխարգելման, տարածումը կանխարգելելու հարցում, եւ այստեղ մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունը շատ էական է։ Իհարկե մենք միջոցներ ենք ձեռնարկելու, որպեսզի արտակարգ դրության ռեժիմը հնարավորինս խստորեն պահպանվի, բայց մյուս կողմից նաև ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը մնա հենց այդ ռեժիմի, տրամաբանության և շրջանակների մեջ, որտեղ հակառակ դեպքում մենք վտանգի տակ ենք դնում մեր հարազատների, մտերիմների կյանքը, որը չի կարող գնահատվել որևէ այլ արժեքի և որևէ այլ շահի հետ։ Եվ իհարկե մյուս կողմից ես հույս ունեմ, դուք տեսնում եք, որ մենք այստեղ հավասարակշռված մոտեցումներ ենք ցուցաբերում, ելի մի լուր, որը դուրս չի գա շատերին, առաջիկա շրջանում հանրային տրանսպորտի աշխատանքը ընդհանրապես կարգելվի, որովհետև մեր փորձը ցույց է տալիս, որ հանրային տրանսպորտը վարակի տարածման առումով ամենամեծ ռիսկայնությունը ունի, բայց մյուս կողմից այն ոլորտները, որտեղ աշխատում են, աշխատանքը թույլատրվում է, մենք այդտեղ սահմանում ենք, որ տրանսպորտային ծախսերը եւ փոխադրումների հարցը պետք է հոգան գործատուները, որպեսզի աշխատողների վրա հավելյալ ճնշումներ չլինեն։ Նաեւ միջմարզային երթևեկությունն առաջիկայում, գոնե առաջիկա շաբաթվա համար արգելվելու, մյուս կողմից Երևան քաղաքում եւ քաղաքներում, մարզերում տաքսիների գործունեությունը թույլատրվելու է, այսինքն տաքսիները կարող են գործել եւ ոչ կանոնավոր ուղևորա փոխադրումները նույնպես կարող են գործել, եւ անձնական փոխադրամիջոցները իհարկե այն սահմանափակումների շրջանակում, որոնց վերաբերյալ ասացի արդեն, եւ պարետատունը նույնպես կհայտարարվի եւ դեյուրե որոշումները արդեն ավելի կոնկրետ կհայտարարվեն, անձնական փոխադրամիջոցների գործունեությունը այդ սահմանափակումների շրջանակներում նույնպես հնարավորություն կտրվի եւ կթույլատրվի։ Իհարկե նաեւ պարետատունը կսահմանի այն դեպքերը, երբ տեղաշարժը կթույլատրվի տեղաշարժի թերթիկներով եւ գործատուների տված տեղեկանքներով, այդ մանրամասների մեջ ես այս պահին չեմ ուզում մտնել։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասել նաեւ, որ կառավարությունը արդեն 10 հակաճգնաժամային միջոցառումներ է ձեռնարկել, ես հրապարակել եմ իմ Facebook-յան էջում այդ միջոցառումների նախնական տվյալները, իսկ նախնական տվյալները այսպիսին են, որ այս երեկվա դրությամբ կառավարության հաստատած հակաճգնաժամային ծրագրերով բաշխվել է արդեն 12 միլիարդ 300 միլիոն դրամ, այս ծրագրերի շրջանակներում երեկվա դրությամբ տնտեսական աջակցություն են ստացել 4578 տնտեսվարող սուբյեկտ, իսկ սոցիալական աջակցություն ստացել է 11444 ընտանիք։ Մենք շարունակում ենք մեր քննարկումները, իհարկե սոցիալական աջակցության արդեն տեղ հասած ծավալները ամեն օր հավա հետ կավելանան եւ մյուս շաբաթվանից արդեն կկրկնապատկվեն, աջակցություն ստանալու են 100 հազարավոր մարդիկ։ Մենք նորից շարունակում ենք քննարկումները ամենօրյա ռեժիմով, որպեսզի համոզված լինենք, որ բոլոր մեր այն քաղաքացիներին, ովքեր ունեն այդ աջակցության կարիքը, հասնենք այդ քաղաքացիներին, նրանց որևէ աջակցություն ցուցաբերենք, եւ մենք կարծում ենք նաեւ, որ այս ոլորտները, որ դուք տեսաք, մենք արդեն սկսում ենք կամաց-կամաց բացել, իհարկե պահպանվելու է տեղաշարժի սահմանափակումը, եւ մեր խորհուրդը լինելու է, եւ մեր որոշումը լինելու է, որ այն մեր հայրենակիցները, ովքեր այս կոնկրետ ոլորտներում զբաղված չեն, իրենց համար պետք է տանը մնալու կանոնը գործի, եւ նրանք պետք է տներից դուրս գան միայն կենսական
անհրաժեշտության կարիքները բավարարելու նպատակով, բայց ասում էի, որ մենք բավականաչափ ոլորտային ընդլայնում ենք անում և մեր կարծիքով սա պետք է նաև օգնի որոշակի սոցիալական լարվածության նվազմանը, բայց էլի ուզում եմ ասել, տեսեք, մենք աշխատանքի բավականին լայն շրջանակների համար ստեղծում ենք հնարավորություն, բայց եթե գործատուները, աշխատողները, քաղաքացիները իրենք առանձնահատուկ կարգապահություն չցուցաբերեն, մենք կարող ենք ունենալ նոր վերելք հիվանդացության դեպքերը և սպիտված լինենք վերադառնալ այն նախնական սահմանափակումներին, որոնք ավելի խիստ էին։ Ես ուզում եմ ընդգծել, որ այն, որ մենք հիմա հիվանդացության համեմատաբար փոքր թիվ ունենք և այն, որ մենք գործունեության նոր հատվածներ ենք և հնարավորություններ ենք ստեղծում, դա դեռ չի նշանակում, թե մեր վիճակը լավացել է, ոչ, մեր վիճակը համաճարակային առումով կայունացել է, բայց չի լավացել, և ընդհանուր առմամբ ցանկացած պահին մենք կարող ենք ունենալ հիվանդացության նոր բռնկում, որը մեզ կստիպի, որը մեզ համար ավելի մեծ դժվարություններ կստեղծի, դրա համար մեզնից յուրաքանչյուրը պետք է առանձնահատուկ պատասխանատվությամբ վերաբերվի, առաջին հերթին ինքը իրեն, մեզնից յուրաքանչյուրի խնդիրն է ամեն ինչ անել, որպեսզի չվարակվել կորոնավիրուսով և հետևաբար չվարակել նաև ուրիշներին։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ևս մեկ անգամ ներողություն խնդրել այն անհարմարությունների համար, որ մենք ստիպված ենք պատճառել այս միջոցառումների համար, բայց հույս ունեմ բոլորդ եք համոզված, որ սա արվում է հանուն քաղաքացու, հանուն մարդու, հանուն ձեզնից յուրաքանչյուրի անվտանգության և առողջության։ Գիտեմ, որ բազմաթիվ դժվարություններ են առաջանում և կառավարությունը 10 միջոցառումներ ընդունել է, ևս նոր միջոցառումներ կընդունի, որպեսզի սոցիալական և տնտեսական լարվածությունը հնարավորինս մեղմացնի։ Կրկնում եմ, մեղմացնի, խոսքը նրա մասին չէ, որ մենք այս առաջացած պրոբլեմները կարճ ժամանակաշրջանում վերացնենք։ Մենք բոլորս այս իրավիճակում պետք է արձանագրենք, որ բոլորս տուժելու ենք, բոլորս կրելու ենք որոշակի անհարմարություններ, բոլորս կրելու ենք ստիպված են լինելու շարժվել այսպես ասած start-stop տրամաբանությամբ, այսինքն երբ որ մի քիչ իրավիճակը կայունանա, մի քիչ միջոցները մեղմացնեն, երբ որ համաճարակը նորից սկսի ավելի մեծ թափով, իհարկե մենք հենց այսպիսի սցենարի պետք է պատրաստ լինենք, բայց ամեն դեպքում մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է և կարգապահությունն է, որ մեզ պետք է օգնի հնարավորինս քիչ կորուստներով հաղթահարել ճգնաժամային այս իրավիճակը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի հպարտ քաղաքացիներ, այսօր այսքանն էի ասում, ես ուզում էի լուրը ձեզ հաղորդեի, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ հայ առաքելական եկեղեցին ըմբռնումով է մոտենում այս իրավիճակին և առաջիկա Սուրբ Սատկի տոնակատարությունները եկեղեցիներում տեղի են ունենալու դռնփակ ռեժիմով, այսինքն եկեղեցին նույնպես կոչ է արել, որպեսզի քաղաքացիները չփորձեն ներկա չգտնվեն Սուրբ Սատկի միջոցառումներին, զանգվածային միջոցառումներին, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ հայ առաքելական եկեղեցին և մենք բոլորս ըմբռնումով ենք մոտենում այս խնդրին, և մենք պետք է այս ըմբռնումը կարողանանք, այս ըմբռնման և կարգապահության մեր մակարդակը հնարավորինս բարձրացնենք, որովհետև դա է ամենավստահելի ճանապարհը, որ մենք օր առաջ կհաղթահարենք այս իրավիճակը։ Այս պահի որոշումն այն է, որ մենք արտակարգ դրությունը 1 ամսով պետք է երկարացնենք և սահմանափակումների ռեժիմը պետք է շարունակենք, իհարկե սահմանափակումների մեջ գործունեության որոշ տեսակների համար ստեղծում ենք տնտեսական գործունեության որոշ տեսակների համար ստեղծում ենք աշխատելու հնարավորություն և տնտեսական և սոցիալական նկատառումներով, և կոչ ենք անում, որ այդ բոլոր արտադրությունները, ընկերությունները, տնտեսվարողները իրենց աշխատանքը կազմակերպեն անվտանգության կանոնների խստիվ պահպանմամբ։ Այսքանը սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, լավ եղեք ժողովուրդ ջան և դուխով չհուսահատվեք հանկարծ։
մենք միասին կհաղթահարենք այս ճգնաժամը եւ արդյունքում կունենանք շատ ավելի լավ վիճակ, քան ունեինք այս ճգնաժամից առաջ, այսքանը։